ձեզ։ Ուրեմն մենք եկել ենք Մուշի ին հայկական թաղամասերից մեկը, որ կոչվել է Սուրբ Մարինեի թաղ։ Բնականաբար մեր ուղղը Սուրբ Մարինեի եկեղեցին է, բայց մի քիչ հետ գնանք, ավելի հետև խորքից գանք։ Մուշ անվանումը մեզանում հետև տենց շատ սիրուն բիգուսկուգաբանություններ կա, բայց որոնցից ամենասիրունը երևի կապվածա Աստղիկ Աստվածու հետ։ Երբ որ Աստղիկ Աստվածուհին ամեն առավոտ լողում էր Արածանի գետում և իր մերկությունը ծածկելու համար Մշո դաշտը պատում էր մշուշով, դրա համար մշուշ բառից առաջացավ Մուշը։ Իհարկե էլի ստուգաբանություններ կան կապված հին հայկական տեղանունների հետ, բայց դա թողնենք։ Կանք ավելի առաջ, ուրեմն Մուշը ում էր պատկանում ամբողջ տարոն աշխարհը, Բամիկոնյանց կողմին էր պատկանում։ Մուշը հայտնի դարձավ նաև այն ժամանակ, երբ որ Հայաստանը պայքարում էր արաբական արշավանքների, արաբական լծի դեմ, հա, 9-րդ դարում, հա, Բագրատունյաց այդ սկզբնամասում, հա, դեռևս թագավորության նոր հռչակման ժամանակներում, եւ քանի որ այդ պայքարի հիման վրա էլ հենց ստեղծվեց մեր էպոսի ո՞ր ճյուղը, երրորդ ճյուղը, Սասու Դավիթ ճյուղը, այո։ Ուրեմն պայքարը, քանի որ տեղի էր ունենում Մուշում եւ Սասունում, իսկ Մուշը եւ Սասունը որպես կանոն միշտ դիտարկում են մեկ միավոր, չնայած վարչատարածքային առումով իրենք մեկ միավոր չէին, բայց քանի որ օտար զավթիչների դեմ հիմնականում միասին էին պայքարում, սասունցիները իջնում էին սարերից եւ օգնում էին դաշտի ժողովրդին, այսինքն Մուշի ժողովրդին, որտեղ իրանք հենց դաշտել անվանում էին, հետեւաբար հիմք դարձավ Սասուցի Դավիթ ճյուղի համար։ Ավելի ուշ շրջանում Մուշը մտնում էր Բիթլիսի վիլայթի մեջ, հայոց թեմակալի նստավայրն էր, բայց Մուշը միշտ եղել է փոքր քաղաք, միշտ եղել է ավելի հետադիմական քաղաք։ Նախաձեղասպանության շրջանում Մուշում հայությունը արդեն շատ պակասել էր, բավականին սակավաթիվ էր դարձել, դրա պատճառներից գլխավորը Մուշում վատ պայմաններն էին, այսինքն աշխատանքի բացակայությունը, շատ մշեցիներ մեկնում էին պոլիս, մեկնում էին արդեն այլ երկրներ, հա, Ռուսաստան եւ այլն, եւ այլն, բանդախտության էին մեկնում։ 1914 թվականին, 15 թվականին արդեն Մուշի հայության ներուժը շատ կոտրված էր, եւ դրա համար որ ցեղասպանության ժամանակ ստեղ գաղթի հրամանը իջավ հունիսի սկիզբ, եւ հունիսի 10-ին ընդամենը 1 օր տևած դիմադրությունը շատ անհաջող էր, որովհետեւ թուրքերը ներքևի մասը հրետանի էին կենտրոնացրել եւ ամբողջ քաղաքը մի ամբողջ օր հրետանու կրակի տակ պահեցին, հրետակոծեցին, եւ մշեցիների մեծ մասը հենց զոհվեցին փլատակների տակ, տների փլատակների տակ, որտեղ տները քանդվեցին, հափլվեցին։ Այս հատվածը, ոնց որ ասացի, կոչվում է Սուրբ Մարինեի թաղ, հայկական մի քանի թաղերից մեկն է, ստեղ գրեթե բան չի պահպանվել, հիմա կնայենք մի քանի տներ, այն հետևը կա, այս կողմը կա, այս հետևը կա մի քանի տներ։ Ժամանակին, որ մենք գալիս էինք դեռ տարիներ առաջ, այս շենքերը հլը չկային, այս շենքերը երևի 2010-11 այտենց քաղաքային վերակառուցման պլան ընդունեցին, քանդելով եկան հասան ստեղ, սկսեցին այս շենքերը կառուցել։ Մուշում կա մոտ 300 ընտանիք հայ, բայց իրանք հայերեն խոսել չգիտեն, փոխած է իրանց կրոնը իսլամադավան են եւ բարք ու բարքերով լրիվ քրդացած են, ապրում են քրդերի պես, հա, բայց իրանք իրար մեջ գիտեն, որ իրանք հայ են, իրանք իրար մեջ բարեկամություն են անում նույնիսկ, բայց մեկը առանձնապես աշխատում են ցույց չտան, որ իրանք հայ են, չնայած հարցնելուց չեն ժխտում։ Ասեմ, հայերը, քանի որ իրանք բան են, այդտեղ քրդացել են, լրիվ ինտեգրվել են ստեղի կյանքին, ամեն ինչին, նորմալ ստեղի քաղաքացիների պես ապրում են, ասենք մարդիկ կան խանութներ ունեն, մարդիկ կան, չգիտեմ, ստեղ ներքև էս պարկի մեջ մի հատ ռեստորան կա, չգիտեմ, նկատեցիք թե չէ, տերերից մեկը էլի հայ է, հա, այնպես որ լրիվ ինտեգրված ապրում են ստեղ։
հիմա նայեք, այս ուղությամբ մի հատ որ նայում եք, մեջտեղից մի քիչ վերև, այս ճամփեն որ կա, չէ՞, ճամփից էլ վերև բարձրացեք, մի քիչ էլ այդ հատվածի մեջտեղը, իրեք հատ իրար սենց մի շարքով ծարտենում եք, հիմա այդ ծառերի շուրջը նայեք, մի քիչ ներքև արդեն, մի հատ նայեք, օրինակ ծառերից մի քիչ ձախ, մի քիչ ներքև, տեսնում եք, հենա քարը անցած։ Ծառերից ներքև էլ կա, ովքեր որ դա լավ հեռախոսն են, դաժե կարան մոտիկացնեն։ Այս կոմի վրա էլ կա, այն այն ներքևը էլի մի հատ կա։ Ուրեմն նայեք, հայկական գերեզմանատան քարերն են, որոնք հիմա տենց շատ անմխիթար վիճակում են գտնվում, որոշները կոտրտված, որոշները չգիտեմ, այս ու այն կողմ շախտված եւ այլն թափած։ Այս գերեզմանատանը թաղված է եղել Գևորգ Չաուշև։ Ուրեմն շատերը ասում են, չգիտեմ, քարերից մեկն է, քարն է, այս այն է, ես ինքս այնտեղ բարձրացել եմ, Գևորգ Չաուշի քար չեմ տեսել, բայց լիքը պատմական աղբյուրներ վկայում են, որ հենց այս գերեզմանատանը, քաղաքային գերեզմանատանը թաղված աղել Գևորգ Չաուշը, իրականում թաղված աղել, բայց հետագայում չգիտեմ իրա քարը ինչ ճակատագրի արժանացել, թե գողացել են, թե ջարդել են, թե ինչ են արել, համենայն դեպս քարը այս պահին չկա, գոյություն չունի իրա քարը, այնտեղ կան շատ քարեր, ես ինքս իմ աչքով եմ տեսել, բայց որևէ մեկի վրա չեմ տեսել, չգիտեմ, գերություն։ Ես տվեք ոնց որ փշրված քարեր են իթափում, մոնով տա դրան, ջարդված գերեզմանա քարեր են։ Ուղղակի հիմա շատ է վնասված, շատ է։ Արե։ Սարի։
Sen Türkçe biliyorsun. Hayastan. Hayastan. Evet. Ermenistan. Evet. Hadi hoş gelmişsiniz. Allah'a emanet olun. İşte ahırı şat hamdur kan. Ama şat hamdur. Ama şat hamdur. Ama şat hamdur. Ama şat hamdur. Ama şat hamdur.